Թեմայի մասին առավել մանրամասն կխոսենք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հայրապետյան։ Ինչու են հայրը գերադասում տղա երեխաներին։ Մենք իրականացրեցինք մի շարք հետազոտություններ, որի ընթացքում փորձեցինք պարզենք խորքային պատճառները, և մենք հանգեցինք 14 պատճառի, բայց ես փորձեմ կանգ առնել 3 հիմնականների վրա, հա։ Առաջինը դա այսպես հուզական մակարդակի վրա տղա երեխայի գերադասությունը գալիս է փաստից, որ հայերը ցանկություն ունեն շարունակելու ազգը, տալ հոր պապու անունները իրենց տղաներին, որպեսզի ծխը շարունակվի, հա, ընտանիքում։ Երկրորդը դա ծնողների վերաբերմունքն է տղա երեխաներին որպես ապագայում իրենց համար ֆինանսական և այլ աջակցության հիմնական աղբյուր։ Եվ սա նորմալ է երկրների համար, որտեղ որ չկան կայուն սոցիալական ապահովման համակարգեր, և հիմնական սոցիալական ապահովումը դա ընտանիքն է որպես այդպիսի։ Եվ երրորդը դա տղամարդու ավելի մոբիլ լինելը սոցիալական, տնտեսական դաշտերում, այսինքն տղամարդու համար ավելի մեծ հնարավորությունների առկայությունը կյանքում ավելի հաջողակ լինելու համար։ Ձեր նշած պատճառները հանգեցրել են սելեկտիվ աբորտների, գործընթացը արդեն արմատացած է ցավոք մեզանում, ինչպիսին են լինելու հետևանքները։ Հետևանքները կարող են լինել բազմազան, սկսված կրիմինալի բարձրացումից, ինչը մենք կարող ենք հիմա նկատել օրինակ Չինաստանում, երբ որ վերջի 40 տարիներում այնտեղ արդեն նկատվում է այս ֆենոմենը, և մոտ 25%-ով բարձրացել է կրիմինալը, քանի որ կան 60 միլիոն, մոտավորապես 60 միլիոն միայնակ տղամարդիկ, այսինքն համարդիկ, ովքեր չեն կարողանում գտնել իրենց կեսին։ Սա ամենամեծ երևի թե ռիսկերից մեկն է, բայց Հայաստանի համար գոյություն ունի նաև մի շատ այլ կարևոր ռիսկ, հաշվի առնելով նաև մեր ժողովրդագրական իրավիճակը։ Մեր կանխատեսումներով մինչև 2060 թվականը Հայաստանում չի ծնվի մոտ 100,000 աղջիկ երեխա կամ ապագա մայր։ Ինչի կբերի դա։ Կարծում եմ առնվազն մեր մայրական բազայի շատ խիստ կրճատմանը և ժողովրդագրական ցուցանիշների էլ ավելի վատարացմանը։ Օրենքը չի արգելում աբորտներ անել սոցիալական ցուցումներից ելնելով, ու շատերի համար սա անհասկանալի է, որովհետև հղիության 22-րդ շաբաթում դա կարծես թե թույլատրելի է, այնինչ երբ 12-րդ շաբաթում արդեն պտուղը ձևավորված է։ Սա ինչով է բացատրվում օրենքի այս կետը։ Շատ պարզ բացատրություն կա, որովհետև հղիության ընթացքում կարող է կյանքի իրավիճակ փոխվել, ամուսինը մահանա, չգիտեմ, այլ ծայրահեղ դեպքեր պատահեն, և դա կարող է լինել կնոջ իրավունքը, որովհետև կինը ինքն է վերջի վերջով պատասխանատու այդ երեխայի ապագայի համար, և չես կարող նրան ստիպել, որ ինքը պետք է պատասխանատու մնա, եթե նա մնում է միայնակ կամ նա ունի ինչ-որ վախեր այդ երեխայի ապագայի և իր ապագայի հետ կապված։ Պարոն Հայրապետյանի վերջո ինչ անել, որպեսզի խնդիրը կարողանանք մեզանում լուծված համարել։ Գիտակցության բարձրացման խնդիրը, պետությունը ինչ-որ ծրագրեր պիտի համապատասխան մշակի, վերջո ինչ միջոցառումներ պիտի իրականացվեն։ Ամենակարևոր և ամենանաև դժվար ուղղությունը այս խնդրի դեմ պայքարի դա գիտակցության փոփոխությունն է, այո, որովհետև մեզ մոտ, ինչպես ասեցի, առաջի տեղում տեղը զբաղեցնում է հենց գիտակցության այդ հուզական պահը, հա, մոտեցումը։ Պետությունը արդեն 2015 թվականին ընդունեց ազգային ծրագիր այս ֆենոմենի դեմ պայքարի ուղղությամբ, և արդեն 1 տարի է ծրագիրը իրականացվում է, ծրագիրը 3 տարի է ծրագիրը, որտեղ 3 հիմնական ուղություններ կան օրենսդրական փոփոխություն իրականացնել, որը արդեն տեղի ունեցավ այս տարվա սկզբին, վերարտադրողական առողջության օրենքում փոփոխվեց որոշակի դրույթներ, որտեղ որ 3 օր տրվում է խորհրդատվության համար, և հնարավորություն է տրվում բժիշկներին, համապատասխան մասնագետներին աշխատել ընտանիքների հետ։ Երկրորդ ուղությունը դա ծառայություն մատուցողներին կամ բժիշկներին, ուրեմն, վերապատրաստելն է, ինֆորմացիայով զինելը և համապատասխան գործիքներ
ներկայացնել է, որոնցով նրանք կարող են աշխատել այդ ընտանիքների հետ, եւ երրորդը ամենակարևորը մտածելակերպի փոփոխությունը, քանի որ մենք պետք է փորձենք աղջիկ երեխայի արժեքը հայկական հասարակության մեջ բարձրացնել եւ հասցնել տղա երեխայի արժեքին, որպեսզի տարբերություններ չդրվեն տղա եւ աղջիկ երեխաների միջեւ։ Շնորհակալ եմ թեման մանրամասնելու համար։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Մագի Բնակչության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հարիապետյանը, մենք շարունակում ենք թողարկումը։